Արաբկիր և Քանաքեր Զեյթուն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանը խարդախության մեջ մեղավոր ճանաչեց Պայստազորի գնդապետ Վոլոդյա Ավետիսյանին և դատապարտեց 6 տարվա ազատազրկման։ Վոլոդյա Արտուշի Ավետիսյանի ցողուտ պետական բյուջեի բնական ձեռ 2000 ԱՄՆ դոլարին համաժեք 814260 ՀՀ դրամ որպես ցանցավոր ճանապարհով ստացված գումար։ Դատավորը ուժի մեջ թողեց Ավետիսյանին պատկանող գույքը կալանքի տակ պահելու որոշումը այնքան ժամանակ, մինչև նա կվճարի այդ 2000 դոլարին համարժեք դրամը։ Երբ դատավոր Լևոն Ավետիսյանն ավարտեց վճռի հրապարակումը, Ավետիսյանին սատարելու եկած մարտական ընկերներն ու համախոհները հայհոյախառն խոսքերով արտահայտեցին իրենց զայրույթը։ Վճռի հրապարակումից հետո Ավետիսյանը ոչինչ չասաց, ոստիկանների ուղեկցությամբ հեռացավ դատարանի դահլիճից։ Նա իր վերջին խոսքն ասել էր ավելի վաղ, մինչև դատավորի խորհրդակցական սենյակ անցնելը։ Մարտական ընկերներ, հարգելի հայ ժողովուրդ, հարգելի անարդարադատություն։ Ուրեմն մեր երկրում հետաքրքիր ի՞նչ է։ Երբ որ քննիչը գալիս առաջարկում է, որ խոստանամ, դուրս գամ, չպայքարեմ, ուրեմն չեն դատում, դուրս ես գալիս։ Եթե ասում ես, չէ, դուրս եմ գալու պայքարելու, ուրեմն պետք է նստես, որտեղ դատախազը 7 տարի ուզես գիտենք, հա, դատավորն էլ 6 տարի ուզի, խնդիր չկա։ Ազատամարտիկը կոչով դիմեց նաև մարտական ընկերներին ու ընտանիքի անդամներին։ Ես պատրաստ եմ նստելու, որովհետև եթե ուզում ես երկիր փրկես, եթե ուզում ես պետություն փրկես, ազգ փրկես, պետք է գնաս ինքնազոհության։ Իսկ այն 6000 հոգին, 7000 հոգին իմ ընկերները մարտական, որ պարկած են եռաբնում Արցախով, հա, դրանք դրա արդյունքն է, որը որ խոնարհվում է բոլոր մեր ազատամարտիկների, զոհվածների առջև։ Ավետիսյանը եւս մեկ անգամ հայտարարեց, որ մեղավոր չէ, որ իշխանություններն իրեն պարզապես պատժում են անցած տարի նախաձեռնած բողոքի ակցիաների համար։ Ես մեղավոր չեմ, որ այստեղ եմ, սա է մեղավոր, այս ռեժիմն է մեղավոր, համակարգն է մեղավոր, որ ես դեր եմ հայտնվել։ Կոչ եմ անում հայ ժողովրդին, համայն հայությանը, մոլորակի, համայն հայությանը, գան մեր Հայաստան պետությանը տեր կանգնեն։ Բազմիցս ասել եմ, մայրական կողմից Նախճևանում են ծնվել, ես էլ ընդեղ եմ մեծացել, այդ երգիրը չկա, այսօր ադրբեջանցիկին դավաճան հայերը նվիրատվեցին, փողազգիները, այսօր այս փողազգի իշխանությունը մեր երգիրն է նվեր տալիս, չգիտեմ ում, թուրքը հպատակ իշխանություններ են սրանք, Հայաստանն առանց հայերի։ Ավետիսյանը, հիշեցնենք, մեղադրվում է խարդախության և խարդախության փորձի մեջ։ Ըստ քրեական գործի, քաղաքացու 2000 դոլար է վերցրել վերջինիս որդուն բանակից ազատելու հարցում օգնելու համար, իսկ մյուս դեպքում 500 դոլար է փորձել վերցնել կրկին բանակում հարցեր լուծելու համար։ Ավետիսյանի պաշտպան Արազակ Հայրյանը ազատությանը փոխանցեց, որ եթե դատարանը 5 տարվա ազատազրկման դատապարտեր նրան, ապա համաներման որոշմամբ ազատամարտիկը դատարանի դահլիճից այսօր ազատ կարձակվեր։ Բայց փաստորեն 6 տարվա ազատազրկման դատապարտելով դատարանը Ղարաբաղյան պատերազմի մասնակցին ազատության մեջ գտնվելու հնարավորություն չտվեց։ Մեղադրողը 6.5 տարվա ազատազրկում էր պահանջել։ Թե Ավետիսյանը, թե նրա պաշտպան ունկերները բազմիցս են հայտարարել, որ դատարանն արդարադատություն իրականացնելու փոխարեն անցած 4 ամիսների ընթացքում պարզապես պաշտպան անում էր մեղադրանքը, կողմնակալություն էր ցուցաբերում։ Պաշտպանական կողմը բողոքարկելու է վճիռը վերաքննիչ այցյան։